Միացյալ Նահանգները ցանկանում են անել ամեն ինչ Լեռնային Ղարաբաղի հակամարտության լուծման աջակցելու համար, Ned Price, Slim.am-ը գրում է։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղությունը հրատապ հարց է, քանի որ տարածաշրջանում իրավիճակը շատ փխրուն է։ Արմեն Պրեսի փոխանցմամբ նման հայտարարություն է արել ԱՄՆ պետքարտուղարության պաշտոնական ներկայացուցիչ Ned Price-ը։ Լրագրողը հիշատակել է ԱՄՆ հետախուզության զեկույցը, համաձայն որի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերություններում լարվածություն է կանխատեսվում խաղաղության պայմանագրի բացակայության պայմաններում։ Price-ին հարց է ուղղվել, թե որքանով է այդ զեկույցը հրատապություն հաղորդում տարածաշրջանում խաղաղություն բերելու Վաշինգտոնի ջանքերին։ Այս հարցի հետ կապված միշտ եղել է հրատապություն։ Հրատապություն եղել է, քանի որ սա փխրուն իրավիճակ է։ Սա մի իրավիճակ է, որը մեծ հակում ունի վերածվելու բռնության, ինչպես մենք տեսանք վերջին օրերին Լեռնային Ղարաբաղի տարածաշրջանում, եւ դա երկարատև հակամարտություն է, որի լուծման աջակցելու համար Միացյալ Նահանգները ցանկանում են անել ամեն ինչ, ասել է Ned Price-ը։ Թուրքիա-իսրայելական շահերը սպասարկող ռեժիմը մոտ է բաղձալի նպատակին։ Ընդարձակել է, որ իրականացնել 1921 թվականի Մոսկովյան Կարսի պայմանագրով Հայաստանին հասցված վիթխարի վնասը։ Շուտով շատերին պարզ կդառնա, թե ինչ հրեշավոր դիվերսիա կատարվեց Հայաստանի դեմ, Կրեմլի ու նրա ագենտի, պահդավքի սկզբունքով գործող Փաշինյանի նկատմամբ։ Այս խնդիրներին և նպատակներին լրագիրը բազմիցս անդրադարձել է։ Արժե սակայն Ստեփանակերտի հանրավաքից ու Սոչի երկկողմ հանդիպումից առաջ ամփոփ ներկայացնել իրավիճակը, քանի որ այն ինչ լինելու հետո իմաստավորման կարիք է ունենալու պատճառների ու շատ կոնկրետ պատասխանների առումով։ Սեպտեմբերի 13-14-ին Ռուսաստանի վերջնականապես պատրված դիմակը կարկտելու և Հայաստանի դեմ ագրեսիային նրա ուղիղ մասնակցության միջազգային արձանագրումը չեզոքացնելու համար մտան Էթնամուտքից, նախ ռուսական հատուկ ծառայությունների ալիքով, իդեպ ռուսերեն, հրապարակվեց Վաշինգտոնյան տարբերակը, այնուհետև հայտնի դարձավ, որ Հայաստանի իշխանությունը արգելել է ՌԴ Պետդումայի պատգամավոր Սատուլինի ու մի քանի այլ օդիոս գործիչների մուտքը Հայաստան։ Ռուսաստանի օկտին այլևս փաստարկներ չէին մնացել, և այս երկու ակտի նպատակը ռուսահպատակ ընդդիմության, ՍԼՄ-ների և փորձագետների բերանում լեզու դնելն էր։ Եվ դա չուշացավ։ Երեքշախմբի ճշգրտությամբ շրջանատվող թեզերի բովանդակությունն ու ուղղվածությունը մեկ կենտրոնից ուղղորդման վկայություն են։ Իմաստը հետևյալն է. Վաշինգտոնյան տարբերակը, որ այդպես էլ ոչ ոք չի տեսել, ենթադրում է Արցախի ոչնչացում և միջանցքի բացում, ինչպես նաև Ռուսաստանի դուրս մղումը տարածաշրջանից, իսկ ռուսական պլանը, որը նույնպես ոչ ոք չի տեսել, տեղը թողնում հետագայում Արցախի կարգավիճակի համար։ Ռուսներին ձեռնտուճը Արցախը Բաքվին հանձնելն ու միջանցքը եւ այլն։ Նման ֆնդումների համար անկասկած պետք էր Վաշինգտոնյան տարբերակը, այնպես, ինչպես ռուսական փրկչությունն անհնար է առանց թուրքերի հարձակման։ Հայկական ուղղությամբ քաղաքականությունն իրացում է նման պրիմիտիվ սխեմաներով, նկատի առնելով հայ քաղդասի, մեդիա-փորձագիտական շրջանակների ու հանրության զգալի շերտերի օտարասիրությունը, դեգրադացվածությունը ու համապատասխան պրիմիտիվ աշխարհընկալումը։ Ռուսաստանին անհրաժեշտ է ոչ միայն արագ ավարտին հասցնել իր ծրագրերը, այն է հայկական պետականության վերացումը, այլ դա պետք է արվի երկու ձևով։ Առաջին, ռուսական փրկչության կտրվածքով և հայերի իրավտագիտության պայմաններում։ Երկրորդ, պատասխանատվությունը այլոց վրա գցելով, ինչը ենթադրում է որոշակի լեգիտիմություն։ Ռուսական ավանդական ոճն է, հատկապես Հայաստանի պարագային, նոր բան չկա։ Ռուսական հատուկ ծառայություններում գործող Սատուլինի Լազարևսկի կոմիտեի Երևանյան նիստում ելույթները և ռուսական ու հայկական ԶԼՄ-ների գերակշռված մասի այս օրերի քարոշչությունը ենթարկված են այս սխեմային։ Ավելորդ է խոսել, թե ինչով պետք է զբաղված լիներ հայկական ազգային քաղաքական միտքը, իշխող չիշխող քաղդասը, ԶԼՄ-ները հայկական իրավունքների ու պանջների ձևակերպման, հայկական շարի համատեքստում։ Փոխարենը տեսնում ենք լիովին հակառակը, ում պլանն է ավելի վատ թեմայով նողկալի բանավեճեր, օտար շարի շրջանակում։ Ցանկացած հակայի ծրագիր, լինի մոսկովյան թե Վաշինգտոնյան, մերժելու և ազգային առաջարկներ, ու հայ ձևավորելու փոխարեն, դարվում է գիտակցաբար, դրանում որևէ կասկած չկա։ Իրանի Շիրազ քաղաքում ահաբեկչական հարձակումից զոհվել է 20 մարդ, մի քանի տասնյակը վիրավորվել։ Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսին հայտարարել է, որ այդ չարիքը անպատասխան չի մնա։ Իրանը վերջին շրջանում հայտնվել է աննախադեպ ճնշման տակ, արդեն մի քանի ամսից ավել է, ինչ զանգվածային բողոքի ցույցեր են ընդնանում Մահսամինի մահվան կապակցությամբ, որոնց բացահայտորեն աջակցում են Իրանի թուրքախոս նահանգներում, ինչպես նաև Բաքվում։ Իսրայելը կրկնապատկել է ջանքերը Իրանին վարկաբեկելու և միջուկային համաձայնագրի երկարաձգումը կանխելու իր ջանքերը։ Այդ քարոշական ջանքերի շրջանակներում, որոնց ներգրաված են ռուսական այսպես կոչված լիբերալ փորձագետները, ուկրաինական պատերազմը իրանական երանգ է ստացել։ Այնպիսի տպավորություն է ստացվում, որ Ուկրաինայի դեմ պատերազմը ոչ թե Ռուսաստանը, որի հետ Իսրայելը սերտ ու պարտավորվեցնող հարաբերություններ ունի, այլ Իրանը, իր մի քանի 100 ԱԹՍ-ներով։ Երրորդին Թուրքիան, Ռուսաստանը և Բաքուն ամենքերպ փորձում են միջանցքներով փակել հայ-իրանական սահմանը և կանխել հայ-իրանական տարածման հնարավորությունը դեպի Եվրոպա։ Իրանում ասում են, որ ճնշումները չեն ստիպի Թեհրանին շեղել ուշադրությունը ռազմավարական շահերից, այդ թվում Հայաստանում։ Հակա-իրանական արշավի ամենաթեժ պահին Իրանը խոշոր զորավարժություններ է սկսել իր հյուսիսային սահմաններում,
Այդ թվում Նախիջևանյա սահմանին։ Իրանական հրամանատարությունը պատրաստակամություն է հայտնել սադրանքների դեպքում կռվել սեփական երկրի սահմաններից դուրս։ Սրավաժություններն անցկացվել են այն պահին, երբ Էրդողանն ու Ալիևը հերթական օթանավակայանն են բացում սահմաններից այն կողմ, օկուպացված հայկական կոսականում։ Բաքվում անգամ հարց են տալիս, թե ինչու են ԱՄՆ-ի տարածքում օթանավակայաններ կառուցում, եւ այլ պատասխան չեն գտնում, քանի իսրայելի աջակցությամբ հակաիրանական պլացդարմի ստեղծումը։ Ալիևի Էրդողանի հաղթական արարողությունը, սակայն, առանց միջադեպերի չի անցել։ Վթարի է ենթարկվել Թուրքիայի նախկին վարչապետ Էրդողանի օգնական Բինալի Յելդերմի մեքենան։ Միայն այսօր է Յելդերմը դուրս գրվել հիվանդանոցից, և համացանցում հայտնվել է նրա մեքենայի լուսանկարը, որոնցից տպավորությունը, որ կարծես հարված է հասցվել վերևից։ Յելդերմի վթարը այնքան էլ ակտիվ չի լուսաբանվել թուրքական մամուլում։ Ավելին, հաբեկչական հարձակումների կամ պատահականության վարկածներ չեն եղել։ Բաքվում սպառնալիքներ են տեղում Իրանի հասցեին և խոսում են, որ Արաքսի ափին պետք է համատեղ թուրք-ադրբեջանական զորավարժություններ անցկացնել հոբ համակարգերի տեղակայմամբ։ Իսրայելի օգնության բարդիականացված ադրբեջանական ՄiG-29-երի և թուրքական F-16-երի թռիչքներով և նոր օդանավականների օգտագործմամբ ԱՄՆ-ն սկսել է նախադեպ քանակությամբ զինել հույներին ու քրդերին։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, ամերիկյան տրանսպորտային նավը շաբաթ երեկոյան զրահատեխնիկա և ռազմական տեխնիկա է հասցրել Հունաստանի հյուսիսում գտնվող Ալեքսանդրոպոլիս նավահանգիստ։ Տրանսպորտային նավը ունի ավելի քան 20,000 տոննայի տեղաշարժ։ Տեղեկություններ կան, որ նավ Ալեքսանդրոպոլիսում բեռնաթափելու է զրահատեխնիկա և այլ զինտեխնիկա, որոնց մի մասը հնարավոր է երկաթուղային ցանցով տեղափոխվի Լեհաստան, Ռուսաստանի հետ սահմանի մոտ տեղակայված ԱՄՆ-ի և ՆԱՏՕ-ի ուժերն ուժեղացնելու համար։ Այս մասին հայտնում է հունական Եվրոս 24 պորտալը։ Նշենք, որ օրեր առաջ ԱՄՆ-ն Թուրքիայի դեմ մարտնչող Սիրիայի քրդական ջոկատների նոր ռազմական օգնություններ ուղարկել։ Ըստ թուրքական ԶԼՄ-ների ռազմական օգնության ծավալը կազմել է մոտ 150 բեռնատար մեքենա։ Թուրքական իշխանամետ լրատվամիջոցները ԱՄՆ-ի քայլը որակել էին որպես աջակցություն ահաբեկչությանը։ Զելենսկին բացահայտում է, թե ով է Նիկոլ Փաշինյանը, օրեր ԿՏՄ-ը գրում է։ Այդքան գլուխ էի կոտրում, թե ով է Նիկոլ Փաշինյանը, ով է բերել նրան չիմացանք, բայց Զելենսկին իր հայտարարություններով ամեն ժամ պարզում է, թե ով է Հայաստանի վարչապետը։ Նա իր կրկնօրինակն է, նրանց ստեղծող սցենարիստն անգամ նրանց համար առանձին տեքստ չի գրել, նույն բառերն են, նույն արտահայտությունները, նույն դերասանական շքեղությունը։ Եվս մի բացահայտում Զելենսկու արտահայտություններից։ Երբ ես դարձա նախագահ, ես ասացի, մեզանից յուրաքանչյուրը նախագահ է, քանի որ մենք բոլորս ենք պատասխանատու մեր պետության համար, մեր հրաշալի Ուկրաինայի համար։ Հիմա այնպես պատահեց, որ մեզանից յուրաքանչյուրը մարտիկ է, մարտիկ իր տեղում։ Իսկ ինչ էր ասում Նիկոլ Փաշինյանն ընտրվելուց հետո։ ՀՀ-ում 3 միլիոն վարչապետ կա, ուսալուր գնահատանք է, մեզանից յուրաքանչյուրն այս երկրի վարչապետն է, ինչը նշանակում է, որ մեզանից յուրաքանչյուրն առանձնակի պատասխանատվություն է կրում երկրի համար։ Էրդողան, ոչ Ուկրաինայից կհրաժարվենք, ոչ էլ Ռուսաստանից։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը կրկին խոսել է ռուս-ուկրաինական հակամարտության հարցում Եվրոպայի ու ԱՄՆ-ի որդեգրած անվճռական դիրքորոշումից։ Նա հայտարարել է, որ հատկապես փետրվարի 24-ից այս կողմ նրանց դրսևորած ամուլկեցվածքը թուրքական կողմն իր համար որպես դաս է ընդունել ու ավելացրել, փոխանցում է Էրմենի հաբերը։ Չնայած մենք այս ամենի փորձառությունն արդեն ունեցել ենք, երբ նախկինում մեր սահմանները անկված էին, ուկրաինական ճգնաժամի ժամանակ վերահաստատվեց։ Մեզ համար կարևորը մեր դիրքորոշումն է։ Թուրքիան կատարել է, կատարելու է ՆԱՏՕ-ի, ՄԱԿ-ի, ԵՄ-ի եւ այլ կազմակերպությունների ու դաշինքների շրջանակներում իր պարտավորությունները։ Մենք անշուշտ մեր ազգային շահերի հարցում զիջումներ չենք անելու, տարածաշրջանային ու միջազգային բալանսներն էլ չենք անտեսելու։ Դրա համար ոչ Ուկրաինայից կհրաժարվենք, ոչ էլ Ռուսաստանից։ Ըստ Էրդողանի, Թուրքիան արդեն հասել է այն մակարդակին, որ կարողանում է քաղաքական, ռազմական, տնտեսական, տեխնոլոգիական ու հետախուզական ենթակառուցվածքներով իր սեփական քաղաքականությունը մշակել և իրականացնել։